Բարձրակարգ, առողջարար ու որակյալ մսամթերքի արտադրության ոլորտում հայաստանյան շուկայում մեծ հեղինակություն ու բարի համբավ ունի 1994 թվականին հիմնադրված «Բարի Սամարացի» ընկերությունը։ Գործարար Հովհաննես Հովակիմյանի նախաձեռնությամբ ստեղծված ընկերության նպատակը ի սկզբանե հանրությանը թարմ ու որակյալ մսամթերքով ապահովելն էր, որը դարձավ հաստատուն գործելաձև ու աշխատելաոճի ուղենիշ։ Այսօր ընկերության արտադրանքը մեծ սպառում ու պահանջարկ ունի ոչ միայն տեղական, այլև արտերկրի շուկայում։ Որակ, որը միշտ ընկերության խղճի ու բարոյականության սահմաններում է, և հանրությունը դրանում բազմիցս է համոզվել։ Շատ լավ է։ Տանից պես։ Ինչ որ տանը կը պատրաստում, նույնն է։ Միշտ մեր տանը այն գնում ենք և ուտում ենք։ Շատ համեղ է, մեզ դուր է գալիս այն։ Միշտ օգտվել եմ ընկերության արտադրանքից, ամբողջ ընտանիքով շատ գոհ ենք։ Նույնիսկ զինվոր եմ ունեցել բանակում, որ «Բարի Սամարացուց» եմ խորհուրդ տվել օգտվելու, այնպես որ շատ լավ է, շատ գոհ ենք։ Բոլոր տեսակներից էլ օգտվում եմ և բոլորից էլ զգացել եմ, որ բոլորն էլ շատ որակով են։ Ազգաբնակչությանն անվնաս և անվտանգ սննդամթերք մատակարարելու առաքելությունը պատվախնդրորեն ու հավատով ստանձնած «Բարի Սամարացի» ընկերությունը այսօր արտադրական խոշոր ու կայացած կառույց է, համապատասխան միջազգային չափանիշներին։ Սպառողին միայն լավագույնը մատակարարելու ազնիվ գործելաոճով «Բարի Սամարացի» ընկերության ղեկավարն ու աշխատակիցները ջանք չեն խնայում վաստակած բարի համբավը մշտապես բարձունքում պահելու և առաջարկվող տեսականին առավել բազմազան ու կատարելագործված դարձնելու համար։ «Բարի Սամարացին» միշտ ձգտել է, որ լավագույն տեղը լինի և ամենալավ սնունդ ունենա Հայաստանում շուկայի մեջ։ Դա պարտավորեցնում է մեզ, որովհետև այս հաղթանակները լավ հումքի և ճիշտ աշխատանքի շնորհիվ է։ Մենք ջանք ու եռանդ չենք խնայում և ամեն ինչ դնում ենք լավ հումք ունենալու, լավ ապրանք ունենալու։ Բավականին նորություններ ունենք և շուտով կունենանք, ասենք, մանկական երշիկ, հիմա ունենք դիետիկ, որ շատ բարձր որակ ունի և առողջարար է։ Մենք վստահեցնում ենք մեր ազգաբնակչությանը, որ մենք հավատարիմ ենք, ինչպես իրանք մեր համար ամեն ջանք արել են, իսկ մենք կմնանք հավատարիմ շուկայի մեջ առաջի տեղը լինելու համար։ «Բարի Սամարացի» ընկերությունը անկախ դժվարություններից ու խոչընդոտներից տարիների ընթացքում երբեք չի կորցրել իր անբասիր նկարագիրը։ Լավագույն ավանդույթների պահապան ու զարգացնող «Բարի Սամարացու» արտադրանքն այսօր էլ մեծ մասսայականություն է վայելում թե Հայաստանում և թե Արցախում։ Երրորդ տարին անընդմեջ արժանանալով բարձր գնահատականի, սա 20 տարիների անընդմեջ աշխատանքի արդյունք է, որի ընթացքում ներդրվել են լավագույն առաջադեմ երկրների տեխնոլոգիաները, հաշվի առնելով ընկերության կարգախոսը, մենք երբեք չենք մոռանում, որ դուք ունեք ընտրություն։ Սա եւս մեկ անգամ պարտավորեցնում է մշտապես ներկայանալ բարձրակարգ մսամթերքով, միշտ թարմացվող տեսականիով։ Բարեխիղճ և անբասիր գործելաոճով հանրությանը հայտնի «Բարի Սամարացի» ընկերության արտադրանքը սիրված ու սպասված է յուրաքանչյուր հայ ընտանիքում։ Պատահական չէ, որ համաժողովրդական քվեարկության արդյունքում տարվա լավագույն ապրանքանիշ և տարվա լավագույն հանրային ծառայող 2013 թվականի մրցանակաբաշխությանը «Բարի Սամարացի» ընկերությունը հերթական անգամ ճանաչվեց լավագույնը, արժանանալով շուկայի առաջատար անվանակարգին։ Մրցանակը հանձնում է աշխարհի բոլոր ժողովուրդների ծափողջույններին արժանացած մեր անվանի հայրենակիցը Ջիվան Գասպարյանը։ Սկզբում մեր ժողովրդի համար սնունդը շատ կարևոր է։ Սրտանց շնորհավորում եմ, որ մեր երիտասարդները գեղեցիկ ճաշակով, համով, հոտով ուտելիքներ սարքեն, մեր ժողովուրդը լավ ապրելու իմաստով։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն եմ հայտնում այստեղ բոլորիցդ, նաև սպառողներին, գնահատականի համար։ Տեր օրհնի ձեզ։ Փառք Տիրոջ։ Արտադրության ընդլայնումն ու վերազինումը միևնույն ժամանակ եվրոպական փորձի մսամթերքի արտադրության առաջավոր տեխնոլոգիաների ուսումնասիրությունը տարիների ընթացքում թույլ են տվել ապահովել միայն բարձրորակ արտադրանք։ Բարի Սամարացի, ընտրիր լավագույնը ընտանիքիդ համար։